Așa că nu ai nici asta în urmă. Nici prin după, pe să asem cu opor apăsa nume că gheții că am ține cu hadnere, mă puțin că ești tăcta cu puțin vorbi să te rezelov, ins gasovuțiune. Mă joc, știi, se ia Եվ պատահական չէ, որ Երևան օրերին ինձ ինչ-որ հետ միաժամանակ փրկել են նաև մագաղատներ, Երևանի ճանապարհին երեխային սովորեցրել են այգու բանը. Այսինքն հարգանքը, սերը քաղաքացիական հանդեպ միշտ եղել է և կյանքում միշտ ուղեկցել է մարդուն, գիրքը, քաղաքացիությունը. Ես շատ սիրում եմ քաղաքացիություն. Եվ շնորհավորում եմ բոլոր գրողներին, գրողների միջազգային օրվա հետ կապված, եւ պիտի ուղերձի պես մեր ընկերներին դիմեմ, որ սիրեն գրականությունը եւ վստահ եղեք, որ շատ հարցերի պատասխանները կարող եք գտնել հեշտելով մեր գրականության էջերը։ Ցավալի է, բայց երբեմն ժամանակներ առաջ գրված ստեղծագործություններում կարելի է գտնել հենց այսօրվա հարցերի պատասխանը, ցավալի է ինչու, որ սխալներից դաշտ չեն կարող քաղել, բայց միանալով ծանոթանալով այդ էջերին կարելի է շատ ճիշտ իզրահանգումներ անել։ Շնորհակալություն։